Այսօր շաբաթ է, շատերդ գնալու եք հյուր։ Համոզված եմ դատար ձեռքով չեք կարա գնաք, որովհետև նման երևույթ բացառվում է Հայաստանում։ Համոզված եմ նաև ևս մի բանի մեջ, այն բամբաներկեն եք տանելու հյուր, որը որ անցած շաբաթ ձեր հյուրերը բերել էին ձեզ, ու այդ բամբաներկան տեն շրջակայումը ամբողջ քաղաքում, բայց պետք է վերջ տալ այդ երևույթին։ Մենք ունենք առաջարկ, մենք ունենք պանրային տախտակ, որը կփոխարինի բոլոր տեսակի նվերները։ Միասին եկեք հավաքենք այդ պանրային տախտակը։ Իդեպ սա է տախտակը, որը որ մենք նախապես արդեն գրել ենք, ինչ տեսակներ ենք ներառելու տախտակի վրա։ Սա մտնում է նվերի մեջ, ու այս տեսքը ունենալու է նաև ձեր նվերը, որը ձևավորելու ենք ձեզ համար։ Եկեք միասին հավաքենք այն, ինչից ենք սկսում։ Բրիտանական չեդր ենք դնում, որը որ կոչվում է ռեդ չեդր, այստեղ է ինքը, դնում ենք ստեղ։ Մեջտեղը իդեպ դնում ենք մեղր, դնում ենք հոլանդական այծի պանիր, գոուտ, երիտասարդ տեսակ է ինքը, գինու համար նախատեսված։ Դնում ենք նաև գաուդա, ծեր գաուդայա, պեկորային պանիրա, ևս գինու համար նախատեսված։ Դնում ենք ոչխարի պանիր, ֆանտաստիկ համի պանիրա, որը համադրվում է տարբեր տեսակի մսերի հետ, որը որ ևս դնում ենք մեր տախտակի վրա, ահա եւ այդ մսերը։ Միանշանակ պետք է դնենք պոպոկ, որովհետեւ դրել ենք մեղր, իսկ մեղրն ու պոպոկը միշտ ողջունելի է բոլորի համար։ Ահա եւ դա։ Ավելացնում ենք զեյթուն տարբեր գույների, որպեսզի սիրուն տեսք ստանա տախտակը, խնդրեմ։ Ավելացնում ենք չրեր, հայկական ծիրան, դամբուլեն, ինչ որ ունենք, խնդրեմ։ Դնում ենք քաղցր հացիկներ, վաֆլիներ, ահա եւ դա, խնդրեմ։ Դնում ենք փայտիկները, որով որ պետք է այս ամբողջը ուտվի, սա էլ մեղրի համար նախատեսված։ Խնդրեմ, ստացանք ֆանտաստիկ, գեղեցիկ եւ շատ համեղ պանրային տախտակ, որը որ այսենց փաթեթավորում ենք, ահա եւ նա, խնդրեմ, ահա եւ այդ պանրային տախտակը, որը որ 5 րոպեվա ընթացքում կհավաքենք ձեզ համար եւ կտանենք ձեզ այդ հյուր, եւ կմոռանանք բոլոր տեսակի բամբաներկաները, ռաֆայելոները եւ նմանատիպ հարցրավենիքը։ Սա էր մեր լոգոն, ահա եւ պանրային տախտակը, համեցեք 5 րոպեում կհավաքենք ձեզ համար այս տախտակը, կտանեք հյուր, բոլորը կլինեն երջանիկ։